Արդար է, որ նախարարներին 7 միլիոնական պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը 10 հազար դրամով։ Չէ։ Ինչ։ Արդար չի։ Ինչ կներեք։ Արդար չի։ Ինչու արդար չի։ Դե արդար չի։ Չէ, դե արդար բան կա։ Ինչ են անում են, այր ուրոտում է խորհրդարանում։ Սա որ կռիվ, վեճ, իրար հայհոյում են, գիտես չես ինչ իրեն անում, չեն լեն ամաչում։ Դա բան է, ժողովուրդին սովոր են իրենցից։ Ճիշտ չի, Ինչի՞։ որովհետև թոշակառուները այնքան ձայներ պեն չունենալի, դա համար է երևի։ Ոչ, էդ արդար չի։ Էդ արդար չի։ Ինչու։ Դե այսքան վաղ ես լսած չկամ, որ ինչ որ բան դեպուտատներին այդքան պարգևավճար տան։ Այդ բանը ես լսած չկամ, ոչ էլ ընդունում եմ։ Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10 հազար դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Դե սա էլ երևի տենց է, ես չգիտեմ իրանց մտքին ինչ կա, քաղաքականություն այնքան դժվար ու անշնորհակալ կազմակերպություն է, որ չգիտես ինչ են մտածում, ինչի համար, ամեն ինչ էլ կարելի է մտածել ու եզրակացնել։ Վերև մենակ Աստված գիտի, թե ինչ կա այդ մարդկանց մտքին։ Ինչ անեն, իրանց կանեն։ Էդի պիտի ես այն վախտել եմ ասել, մի 10 տարի առաջ պիտի բարձրացնեին, ոչ թե այսօր։ Երբ որ ստացա, քուրիկ ջան, նոր կարամ ասել։ Այսինքն չեք հավատում, որ կարող է ստանաք։ Ասում են։ Եթե ապե ասած մինչև աչքը չտենա, չհավատաս։ Բայց չգիտեմ իմի ես։ Ընձի կտան թե չեն տա, չգիտեմ։ Երևի կապ ունի, որ բարձրացնում։ Այդ դերասանությունները մենք լավ գիտենք։ Այժմ ճիշտ է, ես թե չեմ ելել, ես 2 տարի եմ եկել, բայց ես 2 տարվա մեջ արա կտանեն ինձ դատեն, ոխ, գործ չունես տար, Ալեքսանդր ջան, Բարձրանում են, ինձ էլ ծանում են, էլի։ Ինչի՞։ Ինչ եք օգտվում։ Ես հələ կյանքում անկախից չեմ օգտվել։ Երևի, երևի կապ կունենա։ Իմ կարծիքով այո։ Դե հիմա ախր նենց է, որ դե եթե պիտի թոշակները բարձրանա, ասենք կարար ավելի շուտ բարձրանար։ Ես չգիտեմ, ես տենց էդ իրանց ներքին կուխնյային տեղյակ չեմ բյուջեի եւ այլ եւ այլ մնացած, բայց կարելի էր եթե ընտրություններից ավելի շուտ ժամկետում բարձրացնել թոշակները։ Ինչ կինի։ Էն օր նոր 3 հոգու տարավ, ինքը բռնել տվավ։ Ինչի բռնել տվավ այդ երեխեքին, ինչ է իներոր։ Ու հիվանդել են։ Ինոր դի չի մտածել, ով պիտի մտածես դու։ Մեր ձեռն է, ես հնար չկա, որ մենք մտածենք, թե մեր երեխեքը լավ եղնին, լավ ապրին, խելացի ապրին, չգիտեմ։ Ինքը լավ բաներ չունի։ Ժողովրդի հանդեպ ինքը լավը չէ։ Ինչ օր է։